Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, 3 տեղի ունեցել գործարար Սամվել Ալեքսանյանի դստեր նշանադրությունը՝ Լուսինե Ալեքսանյանի։ Ինչպես պարզ է դառնում Instagram-ին հարթակում տարածված տեսանյութերից, երիտասարդ անակնկալ է մատուցել աղջկան նրա համար գեղեցիկ անակնկալ պատրաստելով։ Երեկույթին ներկա են եղել և ելույթ ունեցել հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներից շատերը՝ Սոնա Ռուբենյանը, Ռիփսիմ Հակոբյանը, Էրիկ Կարապետյանը և այլք։ Սամվել Ալեքսանյանի կինը Instagram-ի ռեջիստորի հատվածում երգչուհի Սոնա Ռուբենյանի հետ տեսանյութ էր հապարակել, որում երգչուհին խոսում է երջանկության իր ընկալման մասին։ Ավելենք, որ շողերի Նամակաչյանը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Համացանցային իր այս ակտիվությամբ նա հստակորեն տարբերվում է նախկին և ներկա պաշտոնյաների կանանցից։ Instagram-ում նա ունի շուրջ 36,000 հետևորդ, որոնց թիվը գնալով ավելանում է։ Շողերինան հաճախ է տեսանյութեր հրապարակում ընտանեկան բիզնեսի, գործարաններից ու առևտրի կենտրոններից։